Պարոն Մարուկյան, մենք ձեզ դրսում սպասենք, եթե կարելի է հարցազրույցի համար։ Դրսում, միկրոֆոնը հետ։ Դրսում, եկեք դրսում, որ կարողանանք բոլորս տեղավորվել։ Այսօր ոչ թե երկրորդը լինելու տրամադրությամբ ենք, այլ այսօր երկրորդն ենք և քաղաքացիների այս ակտիվ մասնակցությունը կարծում եմ դրա մասին է խոսում, մի շարք մտահոգող տեղեկություններ ունենք, որը օպերատիվ կերպով ոստիկանության հետ փոխանակվում ենք, բնականաբար չեմ կարող անուններ տալ, որովհետև դա հակակարգության մաս կհանդիսանա, բայց ուղերձս քաղաքացիներին հետևյալն է, որ այսօր հնի և նորի կռվի ավարտն է, և ես մեր քաղաքացիներին կոչ եմ անում, շատ ակտիվ գնալ ընտրական տեղամասեր և իրենց քաղաքացիական պարտքը կատարել, հանկարծ չհանգստանալ, հանկարծ չկարծել, թե ամեն ինչ ավարտված է,
այսօր է ամեն ինչ ավարտվելու եւ այսօր մինչեւ ժամը 8-ը քաղաքացիները ժամանակ ունեն այդ ամեն ինչը ավարտին հասնելու։ Հետեւաբար բոլորս անելիք ունենք այսօր եւ պետքա դա անենք։ Եվ հաջորդը ոստիկանությանն եմ կոչանում, որ բոլոր տեսակի մտահոգիչ տեղեկությունները ստանալուն պես համապատասխան միջոցներ ձեռնարկել, որովհետեւ այսօրվա ընտրությունների թիմ 1 պատասխանատուն գործող իշխանությունն է եւ իրապահ մարմինները, եւ ես հույս ունեմ, որ այն բոլոր արատավոր երևույթները, որոնք եղել են եւ որոնց մնացորդներն ու մնացուկները կփորձեն այսօր որևէ բան անել, դրանք համապատասխան ձևով կհայտնաբերվեն եւ բոլորս կտեղեկանան։ Ընդրակաշարքի դեպքը եղել ուղղման ինչ դեպքը։ Տարատեսակ տեղեկություններ ենք մենք ստանում, որ օպերատիվ կարգով փոխանակում ենք ոստիկանության հետ։ Կարծում եմ հեծանիվ չպետք է այստեղ հնարեմ տեղեկություններ, որոնք որ նախկին ընտրությունների ժամանակ միշտ եղել են։ Տարբեր բաներ, ուղղորդումներ ադմինիստրատիվ։ Մենք ունենք, քանի որ մենք ունենք հանձնաժողովի անդամներ, որտեղ ելքդաշինք ունի երկու տեղ ամենտեղ, հետեւաբար 3 կուսակցություններով մենք ծածկել ենք ամբողջ հանրապետության տարածքը եւ մեկս մյուսից վստահում ենք, կարծում եմ խնդիր չկա այստեղ, եթե ինչ որտեղ վստահվածան չլինի։ Ես քվյարկել եմ Հայաստանի այն ներկայի համար, որը սկսել է, եւ Հայաստանի այն ապագայի համար, ինչի մասին մենք խոսել ենք ամբողջ քարոզարշավի ընթացքում։ Ինչպեսի մասնակցություն եք ակնկալում քաղաքացիների այս։ Շատ բարձր, շատ ակտիվ։ Որտեվ գիտեք, առանց ակտիվության աննար է լուսավորել Հայաստանը։ Պետք է ակտիվ լինես, որ լուսավորվի Հայաստանը։ Պարոն Մարուկյան, սոցհարցումներով երյակի մեջ էիք, երկրորդ կամ երրորդ տեղը էին ձեզ համար նշում, որոշ գործիչներ ուժեր նշեցին, որ այնքան էլ արժանահավատ չեն, շատ են սխալվել այդ սոցիալական հարցում անցկացնող ընկերությունները, ինչ կասեք։ Եթե անգամ սոցհարցումների տվյալները ճիշտ են, որ մենք երրորդ տեղում էինք, այսինքն դա հարաբերակվել է ինչ-որ մեծ դեբատը, կարծում եմ մեծ դեբատից հետո մենք լուրջ առավելություններով անցել ենք առաջ։ Եվ հիմա ուղղակի սահանային ընկալման մասին ենք մենք խոսում, իսկ հանային ընկալումը պետք է կապիտալիզացնել, ինչպես գնալով ընտրական տեղամասեր։ Մարմարքյան, ասում եք, եթե դուք երկրորդ տեղով տեղում չլինեք, նշանակում է քաղաքացին, հենց քաղաքացին անելիք ունի, պիտի ավելի ակտիվ լինի։ Իսկ եթե հարցումներին պատասխան, ասում եք, քանի որ հարցումներով ասում են, որ մենք երրորդն ենք, ես ասում եի, քանի որ ասում են, որ մենք երրորդն ենք, դա համար քաղաքացի տագնապ է քաղաքացիների համար, որ դեռ գործ ունենք անելու։ Պետք է աշխատել, պետք է փոխանցել այս տեղեկությունը, պետք է ասել, որ անելիք ունենք, որովհետև եթե հանկարծ երկրորդը չլինեք, միայն քաղաքացին է դրան մեղավոր։ Ոչ, ես չէ, այս պահին քաղաքացու ձեռքում է ամեն ինչ, եւ եթե ինչ որ կլինի, եթե եկեք եթեներով չխոսենք, գիշերը կամ առավոտը վաղը մենք համապատասխան հայտարություն կանենք, թե ով որտեղում է եւ ինչի համար։ Հետեւաբար ես ձեզ ասեմ, որ բոլոր այն ամեն ինչ կա, հատ ամեն ինչին անդադառնալու ենք, որը բան համապատասխան չի մնա, միանհանգստացնի։ Պարոն Մարուկյան, ձեզ համար այս անգամ Գևորգն աշխատել է։ Գևորգը ինձ համար այն ժամանակ էլ tamam չի աշխատել, բայց որ փորձ արվեց ինչ որ կերպ դուրս գալ այդ հարցի տակից, այս անգամ հազարավոր Գևորգներ, հազարավոր այլ անուններ են աշխատել մեզ համար, այդ քաղաքացիներ են, մարդիկ են, ովքեր տարբեր ձևերով աջակցում են եւ իրենց աջակցությունն են հայտնում։ Եվ ի վերջո Բայղուշը վիրավորանք էր։ Բայղուշը ով էր ասել, որ վիրավորանք է, չի հիշեցի։ Դեպատի ժամանակ էր։ Բայց ես չեմ օգտագործել։ Չէ, դուք չէ։ Բայղուշը, գիտեք, վիրավորանքը կարելի է ասել կրկրում եք Հայաստանի գործերի վրա, ես դա առաջարկեցի Նիկոլին, ասեցի կրկրալն է լավ օրինակ, բայց ամեն դեպքում կարծում եմ չհասավ դեպատը վիրավորանքների, ինչի համար շատ ուրախ։ Պարոն Մարուկյան, ձեր ահազանգերը մարզերից են թե Երևանից։ Տաբեր տեղերից։ Ոստիկանությունն աշխատում է, սպասում ենք։ Պարոն Մարուկյան, Ծառուկյանի այդ նշածը, այսինքն ենթատեքստ ուներ, որ դուք փորձել եք նրա հետ միասին ինչ-որ մասնակցել։ Ոչ մի բան ես չեմ փորձել, մի անգամ պատասխանեցի, նորից պատասխանեմ։ Ես եթե որ ես տեխնացու էի, ինձ գալիս էին առաջարկում էին, արի գնանք ես ինչին տեսնենք, արի գնանք են ինչին տեսնենք, ես տեղում էլ հենց իրան ասացի, որ ես մերժել եմ։ Եվ երբ որ ընտրություններն ավարտվեց, ու ես անկախ պատգամավոր էի, բոլոր ուժերը, այդու նաև ԲՀԿ-ն, աշխատում էին, որ ինձ անդամագրեն իրաց կուսակցություն, ու այդ իրաց ասած Գևորգը, եկե ինձ համոզում էր, որ ես գնամ իրան տեսնեմ, ես ասել եմ, ես ոչ մեկին տեսնելու բան չունեմ, մոռացեք։ Եվ մերժվել են այդ բոլոր առաջարկները, եւ այդ մերժվածությունը մինչև հիմա մնացել է մարդկանց մոտ, նստվածքա տվել։ Բոլորն են մերժվել։ Ես մնացել եմ անկախ պատգամավոր, մինչև այն պահը, մինչև հիմնադրվել է Հայաստան կուսակցության։ Իսկ Գևորգը իմ հետ ծառայած տղա, սպորտսմեն տղա, ասենք, դա ինձ առաջ որպես
պաշտպան քրեական գործով ես իրան պաշտպանել եմ եւ հարյուրավոր պաշտպանյալներ եմ ունեցել, հարյուրավոր վստահորդներ եմ ունեցել, ովքեր գիշերցերեք աշխատել են ինձ համար, որ ես ընտրվեմ։ Այսինքն մարդիկ չեն մոռացել են, ինչ որ ես իրանց համար արել եմ։ Ինչ կապ ունի տեղ, ասենք, Գագիկ Ծառուկյանը կամ ԲԿ-ն, դա էլ արդեն բանի, ֆանտազիայի եւ հեքիաթների ոլորտից է։ Մարդիկ քիչ առաջ նշեցիք, որ հազարավոր Գևորգներ են հիմա աշխատում։ Այո, այո, մեր ընկերները, մեր անդամները, մեր վստահված անձինք, ժողովուրդը, մարդիկ գիշերցերեք են արել, որ Լուսար Հայաստանը լինի երկրորդ քաղաքական միավորը։ Տարբեր անուններ, հիմա ասում եմ Գևորգ, դրա ասում եմ հազարավոր Գևորգ, մի Գևորգի հարց չի սա։ Պարոն Մարուկյանից նաև հետաքրքիր է ձեր փողկապի գույնը ինչ-որ պայմանով, լուսավորի գույների մեջ եք։ Փողկապիս գույնը այնպես մի քիչ տաք պահող ձմեռային փողկապ է եւ լուսավոր գույնի մեջ է։ Այո, լուսավորի գույնի մեջ ենք։ Պարոն Մարուկյան, մեկ անգամ նշել եք արդեն, որ եթե ԲՀԿ-ն կդառնա երկրորդ ուժը խորհրդարանում, նշանակում է Հին Հայաստանում ենք ըստ էության շատ բան չի փոխվել, հիմա էլ եք։ Խոսենք դրա մասին։ Հիմա ես դուք ինձ դրթում եք, որ ես քարոշություն կամ հակակարոշություն անեմ։ Խոսենք դրա մասին։ Այսօր ինչ եք անելու, Պարոն Մարուկյան, ըստ էության։ Շտաբում եմ լինելու եւ գործերով, այսինքն ինչ պետք է անենք։ Գործերով, գործերով։ Դրա համար եմ ասում, հանգստանալ չկա։ Սիրելի քաղաքացիներ, հանգստանալ չկա։ Գնացեք ընտրական տեղամասեր։ Գնացեք, եղանակը ճիշտ է, վատն է, բայց դուք գնացեք տեղամասեր, որովհետև մենք պետք է մեր ներսում մեր եղանակը ունենանք, իսկ մեր եղանակը լուսավորը։ Շնորհակալություն։